Ինչ խոսք։ Ինձ համար Կոմիտասը սրբության սրբոց է։ Նրա մեծությունը, նրա գործն անչափելի են։ Մինչև այս պահն անընդհատ Կոմիտաս եմ երազում ու քանդակում, և միակ իղձս է իմ ընտրած Կոմիտասը տեսնել Երևանում։ Այս խոսքերից տարիներ անց կատարվեց քանդակագործ մոնումենտալիստ Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Արա Հարությունյանի երազանքը։ Երևանի կենտրոնում կոնսերվատորիայի առջևի պուրակում 1988 թվականին տեղադրվեց Կոմիտասի հուշարձանը, որի հեղինակը հենց Հարությունյանն է։ Քանդակագործն իր կտավները սկսել է Կոմիտասով եւ ավարտել նրանով՝ Կոմիտասից Կոմիտաս Արա Հարությունյան։ Այսպես է կոչվում Կոմիտասի թանգարան ինստիտուտում մեկնարկած ցուցահանդեսը, որտեղ ներկայացված են Հարությունյանի Կոմիտասին նվիրված ոչ միայն ավարտուն աշխատանքները, այլև էսքիզները, գծանկարները, քանդակների տարբերակները։ Ինչու Կոմիտասից Կոմիտաս, որտեղ Արա Հարությունյանի ստեղծագործական կյանքը, այլևս ասել, սկսվում եւ ավարտվում է Կոմիտասով։ Նրա առաջի աշխատանքը եղել է 1950, որը տեղադրվել է քաղաքում, եղել է 1954 թվի Կոմիտասի մահարձանը Պանթեոնում, դա եղել է իր դիպլոմային աշխատանքը։ Քանդակագործի արվեստանոցը տեղափոխվել է թանգարան մեկ նպատակով. առաջին անգամ ներկայացնել Արա Հարությունյանի ողջ կոմիտասապատումը։ Ցուցահանդեսում ընդգրկված են կտավներ նաև ընտանեկան և մասնավոր հավաքածուներից։ Քանի որ Արա Հարությունյանի ստեղծագործական կյանքն էլ է հագեցած եղել Կոմիտասով, երևի թե նրա ամենասիրված թեման է եղել, սպասվում է նաև միջոցառումներ այս 4 ամիսների ընթացքում, որտեղ կցուցադրվի Արա Հարությունյանի նվիրված ֆիլմը և այս ցուցահանդեսին նվիրված կատալոգը։ Արա Հարությունյանն Հայաստանում ստեղծել է քանդակագործության, ճարտարապետության, բնապատկերի տարածական համալիրներ։ Նա հեղինակ է հասարակական շենքերի, թեմատիկ կոմպոզիցիաներով ներքին և արտաքին քանդակազարդումների, սակայն իր համար արվեստը ծնվել է Կոմիտասով։ Կոմիտասին նվիրված քանդակներով փորձել է մեծ էներգետիկա հաղորդել մարդկանց։ Այստեղ ներկայացված աշխատանքների մեծ մասն անծանոթ է արվեստասերներին։ Դրանք ստեղծվել են տարիների ընթացքում և ապրել քանդակագործի արվեստանոցում։ Ցուցահանդեսը կտևի մինչև այս տարվա հունիսի 1-ը, իսկ մինչ այդ կարող եք գալ և զգալ Կոմիտասի շունչը Արա Հարությունյանի քանդակների միջոցով։